Բաքուն Հաագայի դատարաններին մեր մեղադրելով Երևանին Լաչինի միջանցքը ոչ նպատակային օգտագործելու մեջ։ Ավելի կոնկրետ Ադրբեջանը հայտարարում է, թե Հայաստանը միջանցքով զինադադարի մասին համաձայնագրով արգելված զենք և ականներ է տեղափոխում Արցախ։ Երևանի ներկայացուցիչը հերքել է այդ մեղադրանքները։ Հայաստանն իր ինքնիշխան տարածքում ականներ տեղադրել է պաշտպանական նպատակներով։ Միջազգային իրավական հարցերով Հայաստանի ներկայացուցիչը հակադարձել է ադրբեջանական պնդումներին, հիշեցնելով, որ ավելի վաղ մարդու իրավունքների Եվրոպական դատարանը մերժել էր Հայաստանի դեմ միջանկյալ միջոց կիրառելու Ադրբեջանի դիմումը Հայաստանի կողմից իբր ականներ տեղադրելու վերաբերյալ։ Եղիշե Կիրակոսյան նաև հիշեցրել է, որ Ադրբեջանը շարունակում է պահել հայ ռազմագերիներին և քաղաքացիական անձանց, թիրախավորել խաղաղ բնակիչներին, ոտնձգություններ կատարել հայերով բնակեցված հողերի նկատմամբ և այդ հողերի էթնիկ զտումներ իրականացնել։ Դա պետություն է, որը ըստ Հայաստանի ներկայացուցչի փորձում է Արցախում էթնիկ զտման շարունակվող քայլերն արդարացնել մեղադրելով խաղաղապահներին, ոչ ավել, ոչ պակաս իրենց աշխատանքը կատարելու մեջ։ Կիրակոսյանի խոսքով միջանկյալ միջոցների կիրառման մասին Ադրբեջանի միջնորդությունը որևէ իմաստային տարբերություն չունի նախորդից, որը Հաագայի դատարանը մերժել է մոտ 1 տարի առաջ։ Կողմերին լսելուց հետո դատարանը հայտարարել է, որ որոշումը կկայացվի հնարավորինս սեղմ ժամկետում։ Նինա Հայրապետյան, Օր լրատվական։